Գիշերվանից Ադրբեջանը սկսեց պատերազմ Գորիսի Սոտքի և Ջերմուկի տարածաշրջանների ուղությամբ։ Կրակեց ամեն տեսակի զենքերի, զինատեսակների և այլն, ինչ ուներ, լցրեց հայերի վրա։ Ունեցանք տասնյակ զոհեր, հարյուրավոր վիրավորներ, և դեռ իրավիճակը կայուն չէ։ Իրավիճակը կայուն չի լինելու։ Փաշինյան ասում է, ես հույս ունեի, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը գոնե 1% կշեղվի դեպի խաղաղության, բայց ասում է, ես որ գնացի Բրյուսել, Ալիևի հետ խոսեցի, ես հասկացա, որ նրանք այդպիսի բան չեն մտադրված։ Ինքը այդպիսի բան չի մտածում, չի ուզում, և ինքը մտածում է մենակ, որ Լեռնային Ղարաբաղում հարց է լուծել պատերազմով, ինքը կարողանա նաև հարց լուծել Հայաստանի հետ պատերազմով։ Հիմա հասկանում ենք, աշխարհը թույլ կտավ արդյոք, որ Ղարաբաղյան հարցը ինչպես լուծվել է, այդպիսի ձևով Ադրբեջանը նաև հարցակվի Հայաստանի վրա, ասի, որ հենց հիմա Սյունիքը գրավել ենք մեր ձեռքում, եթե Հայաստանը չստորագրի թուղթ, Երևան ենք մտնում, այս վարկյաններին Նիկոլ Փաշինյանն էլ այդպես գնա Ռուսաստանի Իրաշնություն կամ չգնա, այդպես միանգամից ստորագրի նոյեմբերի նման ինչ-որ պայմանագրի ու վերջացավ Սյունիքը, անցավ սրանց, միայն մեկ հույսով, որ ինչ լավ է Երևան չմտան, այսպիսի բան պետք է տեղի ունենա կամ տեղի չպետք է ունենա, սա թողնողը և չթողնողը միջազգային հանրությունն է, դու ոչինչ չունես, քո անվտանգությունը հազիվ կարողանաս ապահովես, դա էլ հավերժ չէ, զենքերը հավերժ չէ, ռումբերը հավերժ չէ, այո, Ադրբեջանինը ևս հավերժ չէ, բայց Ադրբեջանը ունի Թուրքիա, ունի բարեկամ պետություններ, որոնք մեր բարեկամների նման չէ, նրանք օգնում են Ադրբեջանին, ինչքան էլ Ադրբեջանը լինի մարդասպան, ագրեսոր, Ադրբեջանը լինի մեղավորը, հարցակվողը, մի խոսքով ամենավատը լինի Ադրբեջանը, ինքը օգնում է, բայց եթե դու ունես պաշտպանության կարիք, հարցակվել են քո ճանաչված տարածքների վրա, քո բարեկամը կամ այն խորհուրդը, որտեղ դու ներկայացված ես որպես անդամ, խոսքը հապկի մասին է, չեն մտածում քո անվտանգության մասին, այսինքն քեզ հարցեր են տալիս, այսպիսի հարցեր արդյոք այդ սահմաններում այդպիսի սահմանազատման աշխատանքներ են տեղի ունեցել, որ դուք մտածում եք, թե Գորիսը, Սոտքը, Ջերմուկը ձեր տարածքն է 100% ով ու մենք պետք է գանք ձեր տարածքը պաշտպանենք։ Նման հիմարություններ են դուրս տալիս, ասում է, հայ-ադրբեջանական սահմանը գծված չէ և մենք չգիտենք, որտեղից է սկսվում Հայաստանը, որտեղից է վերջանում այն, և մենք չենք կարող Հայաստանին օգնել, որովհետև Հայաստանը քարտեզ չունի Ադրբեջանի հետ, հստակ սահմաններ չունի, և ինչպես հասկանանք Հայաստանն է արձակվել, թե Ադրբեջան։ Իրենք լավ էլ ամեն ինչ գիտեն, իրականում իրենք չեն ուզում խառնվեն այս պատերազմին, որովհետև իրենք չեն կարող սրատակից դուրս գալ։ Ռուսաստանի Դաշնությունը կոնկրետ չի ուզում կորցնել Ադրբեջանին։ Միակ երկիրը, որը կգնա ռիսկերի, նույնիսկ իր հարաբերությունները կարող է խզի, թե Թուրքիայի հետ, թե Ադրբեջանի հետ, դա Ֆրանսիան է։ Գորշ գայլերը, որ հարձակվում էին Ֆրանսիայում հայերի վրա, ամեն հայի տան, խանութի, գործարանի, գործի տեղի առջև կար ֆրանսիացի ոստիկան։ Հայերին պաշտպանում էին, հայերի կողքով թարս նայողին տեղում ձերբակալում տանում էին, այսպես էր ինքը պաշտպանում հայերին, իր ձեռքում, իր ձեռքով էլ պահում էր, հատիկ-հատիկ բոլոր հայերի նկատմամբ այդ գործողությունը արել է, իհարկե որոնց նկատմամբ կար այդ վտանգը, խոսքը բոլոր քաղաքների մասին չէ, բնականաբար կա այն տեղեր, որտեղ եղել էր այդ վայրագությունները Գորշ գայլերի, այդտեղ Մակրոնը կարգու կանոն հաստատեց Էրդողանի հետ, իր հարաբերությունները լարված էր այդ ժամանակ, բայց կարողացավ այդ ամեն ինչի տակից դուրս գալ, ինքը իր սեփական երկրի անվտանգությունը դրեց մի կողմ, մտածեց հայ ժողովրդի մասին, և սա հերոսություն է։ Հիմա ինչպես կարող է Պուտինը, համարվելով Հայաստանի ռազմավարական դաշնակից երկրի ղեկավար, որոշում կայացնի, որ չէ, Ադրբեջանը իրոք սխալ է, Ադրբեջանը ագրեսիա դրսևորում, հարձակվել այս անկախ պետության վրա, ես իմ զորքը եթե չտանեմ նույնիսկ, պետք է Հայաստանին տամ զենք զինամթերք, որ Հայաստանը կարողանա դիմակայել, մենք կտեսնենք հիմա սա տեղի ունենա, թե տեղի չունենա, և եթե տեղի չունենա, մենք թքած ունենք բոլոր այն երկրների վրա, որոնք ադրբեջանամետ սրիկաներ են։ Ռուսաստանի Դաշնությունը հայտարարեց, որ իրենց ջանքերով հրադադար է պահպանվում հայ-ադրբեջանական սահմանին, բայց տեղացիները և լրատվականները գրում են, որ ոչ, ինչ հրադադարի մասին է խոսքը, 5 րոպեով փորձել են կանգնեցրել պատերազմը, կարող է 5 րոպե ադրբեջանցին հրետանի չի օգտագործել, անոթաչուները իջացրել է մի քիչ հանգստանան, նորից այդ անոթաչուները վերալիցքավորել է ու բարձրացրել է օդ։
Դա Ռուսաստանը վերագրում է, որ իրենք այսինչ արեցին, իրենք կարողացան մտցնել այդ հրադադարը հայ-ադրբեջանական բախման մեջ, իրենք են մեղավոր, որ այսօր Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի վրա, ուրեմն Հայաստանի դաշնակից Ռուսաստանին, Ադրբեջանը, կոնկրետ մարտահրավերան հետո ասում է, դու այդքան չկաս, որ դու քո դաշնակցին պաշտպանես։ Այս պարտությունը, եթե լինի պարտություն, եթե մենք ունենանք կորուստներ տարածքային, արդեն զոհերը ունենք, Ռուսաստանի դաշնության վրա պետք է վերագրել, որովհետև թե ՀԱՊԿ-ը, թե ռուսական պայմանագիրը, այս ամեն ինչը ոչինչ են։ Ռուսաստանի դաշնությունը թքած ունի հայ ժողովրդի վրա։ Եկեք դուրս գանք այդ ՀԱՊԿ-ից, եկեք դուրս գանք հայ-ռուսական ռազմավարական դաշնակցային պայմանագրից, որովհետև դրանք մեզ խանգարելու են հետագայում Եվրոպայից օգնություն խնդրելու արցում։ Հիմա ասում են Եվրոպան որտեղ մենք, որտեղ Ռուսաստանը էստեղա եւ այլն հասկանում ենք։ Ռուսաստանը էստեղա, թքած Եվրոպայի վրա, եթե մեր դաշնակից Ռուսաստանը իրեն ճիշտ պահեր էս հարցում, թքած Եվրոպայի վրա մենք ոչ ենք ասում պետքա վազենք Եվրոպայի գիրկը ընկնենք ու մեր հավատարիմ դաշնակցին Ռուսաստանին մոռանանք, բայց այդ հավատարիմ դաշնակից չէ, նույնիսկ դաշնակից չէ, ուր մնաց հավատարիմ լինի, Ռուսաստանի դաշնությունը կոնկրետ թքած ունի այս իրավիճակի վրա։ Իրենք չպետք է պարտանան, որ 5 րոպեով մտցրել են հրադադար, 5 րոպեով հրադադար նույնիսկ Հայաստանը կարող էր մտցնել, Ադրբեջանը կգնար այդ քայլի, բայց Ռուսաստանը իր հսկա տարածքներով, Պուտինը այդ, որ ասում են աշխարհի առաջին դեմքն է եւ այլն, զանգում է Ալիևին ու 5 րոպե է Ալիևը պահում այդ հրադադարը, սա արդեն ցավալի է Պուտինի համար, ենք մենք ցավում, որ կամ ինքը փորձրել է իր վարկանի շիրանունը, հզորությունը եւ այլն Ադրբեջանի նախագահը իրեն դրել է ավելի ուժեղ տղու տեղ, քան Պուտինն է, կամ Ռուսաստանի դաշնության նախագահը այդքան էլ խորացված կերպով չի բանակցել Ադրբեջանի հետ կամ հրահանգել Ադրբեջանին, որ չէ, կանգնեցնում ենք կռիվը, գնում ենք հրադադարի եւ ամեն ինչ պետքա լինի խաղաղ ճանապարով։ Այստեղ հարցի լուծում էլ չկա, հիմա հարցակվել են Ջերմուկի վրա, Սոտքի վրա, Գորիսի վրա, տարածքներ, որոնք Հայաստանի Հանրապետությանն են պատկանում, այսինքն ինչ-որ մի պետություն, ինչ-որ մեկը նույնիսկ չկա, որ ասի չէ, սրանք կասկածելի տարածքներ են, կասկածելին դա Ալիևի գլուխն է, որը պետքա թռցնել, Ալիևը իրեն վերագրում է որպես Թայլատ Փաշա եւ ամբողջ հայ ժողովուրդ իրեն պետքա դնի Սուղումոն Թելելյանի տեղը ու Ալիևին ուղարկի այն աշխարհ գրողի ծոցը։ Եվ այստեղ Հայաստանի իշխանություններին, Հայաստանի ինդիմությանը, Սփյուռքին, ոչ մեկին մեղադրել չի կարելի։ Այստեղ պետք է մեղադրես քո դաշնակցին, որ ինքը քո դաշնակիցը չի, եւ Ադրբեջանի ղեկավարությանը, որ իրենք մարդ չեն, իրենք մարդասպաններ են։ Հիմա Եվրոպան ասում է, մենք ձեզ կօգնենք։ Ֆրանսիան, Հայաստանի ամենաբարեկամ պետությունը, Էմանուել Մակրոնը